Evet, der at kom ut ara pes mi 100 milyon dolari voskika. Öyle mi kadar sen kolay sanır? Kolay sanır. Ay kolay sanır var ya. Ni veru yey pomu teres. Դրա համար մեր բանկատ Elvis ընկերությունը ձեզ է ներկայացնում աննախադեպ առաջարկ։ Ինչ որ ասում ես սովետական ֆիլմերի նամակ թեժ պահին։ Դդդդդ։ Գնաս։ Դերի արխուշտա։ Գնաս, էսի հեշտա։ Օփ։ Fake Gyugapet. Երեքշաբթի օրը Armenia TV-ի եթերում։